2020 թվականի ամռանն Ամուլսարում լարված իրավիճակ էր։ Լիդիան ընկերության վարձած պահնորդական ծառայությունը հանել էր Ամուլսարի բնապահպան ակտիվիստների վագոն տնակները, դրանք փոխարինելով սեփական տնակներով։ Ամուլսարի պահապանները պնդում էին, որ պահնորդներն ապօրինություն են թույլ տվել։ Իրենց վագոն տնակները տեղադրված են եղել Լիդիանին չպատկանող տարածքում։ Այս ամենը վերածվել էր բողոքի մեծ ցույցի։ Այս պահին իրավիճակն Ամուլսարում հանգիստ է։ Հանքի տարածքում նկատելի են միայն Լիդիանի պահնորդական ծառայության աշխատակիցները։ Օրեր առաջ էլ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում խոսել է ներդրողների համար գրավիչ առաջարկներ ներկայացնելու կարևորության մասին և անդրադարձել Ամուլսարի խնդրին։ Ուզենք թե չուզենք, հանքարդյունաբերությունը շատ էական դեր է խաղում Հայաստանի տնտեսության համար և տնտեսության զարգացման համար, այդ թվում անվտանգային համատեքստում։ Եվ կարևոր է արձանագրել, որ այստեղ էլ մենք պետք է կայացնենք որոշումներ և ներդրումային որոշակի ծրագրերը առավել կառավարելի և ընդունելի դարձնելու համար Հայաստանի և Հայաստանի հանրության համար, և մենք այստեղ էլ պետք է փորձենք կայացնել որոշումներ, այնպիսի որոշումներ, և հույս ունեմ, որ կհաջողվի այդ որոշումները կայացնել։ Հայաստանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունից Սիվիլնետի հարցմանն ի պատասխան տեղեկացրին, որ մեկնաբանություն կտրամադրեն քնչական կոմիտեում քննվող Ամուլսարի ոսկեբերգ վարձիտների հանքավայրի հետ կապված վարույթի ավարտից հետո։ Լիդիան Արմենիա ընկերությունը նույնպես հրաժարվեց այս փուլում որևէ հարցի պատասխանել։ Ամուլսարի պահապանները տեղեկացրին, որ պատերազմի օրերից դադարեցրել են հերթապահել հանքի տարածքում։ Մենակ դրանով պիտի Հայաստան ապրի, թո ավելի լավա չապրի, եթե սրանով պիտի ապրի։ Մի սարը չի կարը մի Հայաստան պահի։ Այդքան հանքերը աշխատել են, ինչ օգուտ են տվել, որ ես էլ տա։ Հարուստների գրպանը կետա բուվեր։ Դուք էլ եք հա ակտիվիստներից եղել, հիմա ոնց որ ընդեղ ավելի խաղաղ է, հա գործողություններ չկան։ Պատերազմ արեց, որ մենք չենք գնացել, անհարմար ենք զգացել։ Մարդիկ գնացել են, զոհվել են դրա համար, հողի համար, բայց այսօր հողը տանկում են, նույն պետությունը օգնեց Հայաստանին պատերազմի ժամանակ, ոչ, դրա համար ավելավ չաշխատի։ Ամուլսարը ամբողջ բնությունը ոչնչացնում է, իսկ մեր ես չքնաղ բնությունը թող մնա մաքուր ու անաղարտ։ Մեր ժողովուրդը աշխատող արարող ժողովուրդ է, հերոս ժողովուրդ է, կհաղթահարի ամեն ինչ առանց դրա։ Պետք է շահագործի, քանի որ եթե որ շահագործվի, մենք եզիթելի կլենք ժողովուրդը։ 92 թիվը հիշում եք, մութլից տարիները, այդ ենց կլենք, եթե չշահագործվի, եթե հանքը չպասվի։ Պատերազմից հետո է ձեր կարծիքը փոխվել, թե նախկինում էլ էիք այդպես մտածում։ Ինձ էլ եմ այդպես ասում։ Իսկ որ գնդևասցիները, ջերմուկի բնակիչները նշում են, որ ավելի շատ վտանգ է լինելու այդ մասին։ Ի՞նչ վտանգ։ Բնապահպանական։ Չէ, չէ, վտանգ չկա։ Ի՞նչ վտանգ պետք է լինի։ Չեմ մտածում, որ տնտեսական վիճակը վատ է, Ամուլսարը որ գործի, մեր բյուջեին եսիմ ինչքան փող ա գնալու։ Նաբարո թույնավորելու են այս տարածքը, ժողովուրդը դուս են գալու, չեն կարալու ապրեն, գյուղատնտեսությունը չի գործելու։ Մենք համաձայն չենք մեր ընտանիքով, իմ շրջապատս համաձայն չենք, որ բացվի։ Հանքը չենք ուզում, որ բացվի, որովհետև մեր գյուղը շատ լավ գյուղ ա եղել, այդ որ բացվեց, վերջ։